Երեգո սիրելի հերոստատիտոներ, վերջին մի քանի օրերուն հետաքրական նորություններ, նոր զարգացումներ այս անգամ հայկական եվրոպայեն, արևելյան եվրոպայեն, ինչպես եւ արևմտյան եվրոպայեն, պետք է ասել, որ հայ ժողովուրդը հատկապես ազատ աշխարի մեջ դաստանյակներ շարունակ ազատ իր օրենքներով, իր մարդկային իրավունքներու զորացնով գանկում բահաձե եւ առողջ մտնորդի մեջ բահաձե իր հավատքի գետրոնը հայաստանյաց արաքելական եկեղեցին։ Իսկ վերջին 30 տարիներուն, երբ մայր հայրենիքը անկախությունը վերականգնեց, այնտեղալ սկսավ մեր ժողովուրդը իր իրավունքները փնտրել հայ եկեղեցվո, հայ արաքելական եկեղեցվո շրջանակներին մեջ, որպեսի հար եւ նման սպիրկի ազատ աշխարհի տասական, ասենք սպիրկի համագարքով, նույնպես եւ Հայաստանի եւ նախկին Սովետի դարաշքին իրավունքները վերականգնելով հայ եկեղեցիներ 21-րդ դար մուտք գործվի ավելի առողջ իմերու վրա։ Բայց ըստ երևույթին այս օրերուն, ինչպես շատերս իրազեկված ենք, Հայաստանյաց արաքելական եկեղեցին վերջին 20 տարիներուն, ինչպես որ անգլերեն գսեն clouded, այսինքն ամբագոդած, ամբերու մեջ թաղված, լալու վտանգի մեջ լալով Հայաստանյաց արաքելական եկեղեցին, պատճառով այնպիսի անձնավորություններու եւ որոնց կարգին քարեքին երկրորդը, որ անարժանապար գսպաղեցին է ամենայն հայոց կաթողիկոսության Սուրբ Աթորը, ինչպես եւ իր գլանագիցները Հովնան Դերդերյան Արեմեդյան Միասյան նահանգներեն ես եւ Եզրաս իր արյունագից եղբայրը Մոսկվայի մեջ, ուրեմն ըստ երևույթին այս անձնավորությունները գկարձեն, թե Հայաստանյաց արաքելական եկեղեցին 21-րդ դարի մեջ չէ որ գտնվի, այլ միջնադար, եւ որ մենք ունեցած ենք Թավաճան քեդաթարց կաթողիկոսը եւ իր նմանները, որոնք քարանցավային մտանությամբ առաջ կերթան։ Ուրեմն այսօրվան իմ զրուցակիցը հայտնի հրապարակախոս, հրապարակակիր բարոն Ոսկան Մխիթարյանը նոր զարգացումներու մասին մեզի պիտի զեկուցե, լա ֆրանսահայության դարած բայքարիմ վերապերյալ, նույնպես եւ նորակույն բայքարի ճակատը պետք է ասել իբադի Բուլգարիո հայության, Բուլգարիային, հայկական Բուլգարիային։ Սիրելի հայրենագիցներ, անցյալ անգամ խոսեցանք հարավային Ֆրանսայի Նիսի դակնաբի մասին եւ ավելի չուզեցինք մանրամասնություններում մեջ մտնել, բարձրապես հայտնեցինք, որ այդ քաղուտը դարաբանքի մեջ է։ Այսօր իմացա, որ այդ վարդապետը, Կոմիտաս վարդապետը, որ ամենայն հայոց կաթողիկոս ղրգած էր այդտեղ հոգևոր ծառայություն մատուցանելու, հերացված է արդեն, որովհետև Կարեկին կաթողիկոս իր գամքը չգրցավ բարդացրել այդ քաղուտին եւ կանոնակրությունը չգրցավ փոփոխել։ Ասիկա այդ եկեղեցին է, որ դակավին ոչ այդքան ուշ անցյալին Կարեկին կաթողիկոս հայտարարեց, որ գզրգե արաքելականութեն է, թշպախտապար հետս գոչեց այդ մեկը, ակնկալելով, որ գրնա իր գամքը բարդացրել եւ փոքր ժամանակով Կոմիտաս վարդապետը ղրգեց, որպեսի համոզե քաղուտի դերերը, մեծերը այս բարակային, թշպախտապար այդ համոզումը չկոյացավ եւ այսօր Կոմիտաս վարդապետ իր փեշերը հավաքած հերացավ այդտեղեն։ Դխուր է պատկերը, բայց եւ այնպես այս դխրության պետք է վերջ տրվի, որովհետև անուրանալի իրողություն է, որ հայ եկեղեցին մեզ բահած ու բահբանած է թարերու ընթացքին
եւ այսօր դագավին անելիք ունի։ Հետեւաբար այն ինչ որ այսօր գបադահի եւ այն իրողությունները թեման թիման որ գուքանք այսօր փոլորը գփխին գղերաբեդության մեծ ախորժակներ են։ Դժբախտաբար ասի առաջ բազմիցս խոսած են, կրած են այդ մասին եւ դագավին գշարնակվի։ Ուրեմն այսօր նիսի բարական ցախողեցավ, քարեքին գաթողոս չգրցավ իր գամքը բարդատրել, անգամ եւս վարդապետը հերացվեցավ այդտեղեն եւ այսօր նիսի Սուրբ Մարիան եկեղեցին գմնա առանց հոգեվորականի։ Գուսամ որ քաղուտը հոգևորական մը գտնե, ինչպես անցյալին կդաձեր, որբեսի քա եւ հոգևոր մադագարարություն գդարե։ Չերփավեր նիսը ավասիկ նոր բորդկումը։ Երեք հերացային ստացա Բուլգարիայեն։ Բուլգարիո քաղուտը վերջին դարիներուն արդեն Երուսեի մեջ է։ Նախ պետք է ասել, որ հայկական քաղուտը բավական նոր զարթոնք ապրեցավ, որովհետև Հայաստանեն բավական ընտանիքներ փոխադրվեցան այդտեղ 90-ական թվականներին սկսյալ։ Անշուշտ դեղույն քաղուտ տալգան։ Այսօր ըստ վարչության Ադենաբեդին, որուն հետ երեք հանդիպում ունեցանք հերուստադեսիլով, զումի վրա, իր փողոքը ներգայացուց եւ խնդրեց ինձ մե, որ սփյուրքահայ հանրության ներգայացնենք այդ բոլոր դժվարությունները, խոչընդոտները, որ իրենց առաջ թրված են քարեքին գաթողոսի կողմը։ Բուլգարիայի քաղուտը իր եկեղեցականները կստանա մայր աթորեն եւ ոչ թե իրենց ընդրությամբ, այլ վերեն գթելաթրվի, թե ով գրնա այդտեղ քալ եւ ծարայել։ Այլ խոսքով, բոլոր այն անցինք, որոնք պիտի ծարայեն քարեքին գաթողոսի առաջատրանքներուն, այլ խոսքով ծրակիրներուն, միայն ադոնք գրնան երթալ եւ ծարայել Բուլգարիա մեջ։ Բուլգարիայի քաղուտը մեծ մասամբ եղած գազմված է արևմտահայերը։ Բոլսեն եւ Բոլսո շրջակայքեն 1915-ի եւ 20-ի այդ չարթերեն հետո, անոնք որոնք մոդիկ էին Բուլգարիո, հոն փոխադրվեցան ոմանկալ Ռումանիա։ Այդ քաղուտը ընդառաջ արևմտահայերը գազմված է եւ մինչեւ այսօր այդ քաղուտը մադագարարող եկեղեցականները եղած են արևմտահայեր, նույնիսկ Բուլգարիո մեջ զնած անցինք ցենատրված եւ եկեղեցվո հոգեոր ծառայության նվիրված են։ Թշպախտաբար այսօր բատմություն ապոստիան դարբեր է։ Սոֆիան արդեն նորագարուց եկեղեցի ունի։ Այդ եկեղեցի շինված Ադեն, բոլոր անոնք որոնք կհիշեն, ակին խախտումներ եղան տրամահավաքի։ Աբկար վարդապետ, որ գրգված էր ամենան հայոց կաթողիկոսի կողմը այդտեղ հովվելու քաղուտը, ըստ շրջափերականին, որուն բաժինը իմ փողս ալունին, հավաքված գումարին մեկ բաժինը սեպականացուցած էր, մյուս բաժինն էլ Էջմիածին գրգած էր։ Գտեսնեք, սիրելիներ, այս ավազակությունը հինեն եկած սովորությունն է, որ փոխանցված է նոր սերունդին եւ դակավին նույն ծևով գշարունակեն, երկ փեղգելով բոլոր այն քաղուտները, ուր գերթան ծարայելու։ Նույնն է նաեւ Ամերիկայի մեջ։ Որպեսզի մեր հերոստատիդորները բավականին իրազեկվին ներքին, ասենք, գործունեության եւ գարույցի մասին, միջև 1999 թվականը սկսած Վասկեն առաջին ամենան հայոց երջանկայշատակ գաթողիկոսի օրերեն, երջանկայշատակ, որովհետև իսկապես որ արժանի հոգևորական եղած է Վասկեն առաջին ամենան հայոցը,
Եվ միջև, ասենք 1999 քարեկին առաջին երջանկաշարակ Գաթողիկոսի օրով արևմտյան թեմը, արևելյան թեմը միացյալ նահանգները եւ ըսբյուրքի զանազան թեմերը եւ որ առաջնորդական ընդդություններ գլային արի հարկանք օրվան ամենահայց հայրաբերին գարձիկը ասենք գահայցեին ըսբյուրքի զանազան թեմերու ռեգավարները եւ նկատի ունենային այդ հայրաբերական գարձիկները զանազան ասենք թեմական առաջնորդական տեխնազուներու վերաբերյալ եւ համերաշխ կերպով թեմերը իրենց սահմանատության, կանոնատության հիման վրա, իրենց ազատության հիման վրա, պատվիրակներու համախմբվով, թեմական համակումարներով իրենց առաջնորդերը գնդրեին։ Իսկ ինչ պատահեցավ այն օրենը սկսյալ, երբ հոկտեմբեր 27-ը 1999-ին քարեքին երկրորդը 20 միլիոն դոլարի գաշարքով անարժանապար բռնազավթեց ամենահայոց գաթողիկոսյան Սուրբ աթոռը, ան սկսավ չարաշահել այդ հարգանքի, ասենք, դուրքը, այդ հարգանքի գեցվածքը, որ ըսբյուրքի զանազան թեմական ղեկավարները դրամատրեին ամենահայոցին։ Ան սկսավ իր գլանին մաս կազմող անհատներ, դարեր առաջացրել որպես տեխնազուներ։ Ինչպես եւ բադայեցավ Հովնան արքեպիսկոպոս Դերդերյանի բարակային, նույնպես եւ Կանադայի ներգա առաջնորդի բարակային, նույնպես եւ Ֆրանսայի բարակային, բայց հիմա ըստ երևույթին իբադիվ ըսպիրկայության ազատ աշխարհի մեջ ապրող հայ եկեղեցական համայնքին աշխարհականներ եւ գղերականներ պետք է ասել, որ մեծ զարթոնք կաբրին եւ սկսած են թիմատրել քարեքին երկրորդի եւ իր գլանի քողապետական նկարդումները եւ այսօր համար է, որ բարոն Մխիթարյանը, որ ինչպես որ գբարձապանի Ֆրանսայի մեջ եւ վերջերս ալ Բուլգարիո մեջ, արևելյան միացյալ նահանգներու մեջ, արևմտյան միացյալ նահանգներու մեջ, ուրեմն զորավոր ընդդիմություն սկսած է գազմվիլ քարեքին երկրորդի թեմ։ Հիմա շարնագենք լսել բարոն Մխիթարյանին զեկուցումը։ Քաղուտի եկեղեցվո ասկային իշխանության ադենաբեդին խնդրանքով այս բոլորը կներկայացնեմ հարության, որովհետև մեծ ընդվզում եւ փոթորիկ մգաբրի այսօր քաղուտը։ Ըստ ադենաբեդին ամենայն հայոց գաթողոս հայտնած է, որ եթե իր գողմե թելատրված կանոնակրությունը չընդունի քաղուտը, այսինքն Բուլգարիայի քաղուտը, ոչ մեկ ադեն քահանա պիտի գրգվի իրեն։ Գրնակ երևակայել սիրելիներ, նախ կանոնակրություն չունի հայ եկեղեցին, որ պաշտոնապես վավերացված է ընդհանուր եկեղեցվո, ասկային եկեղեցական ընդհանուր ժողովի գողմե։ Այն կանոնակրությունը, որ այսօր խմբագրված է եւ կփորձվի քաղուտներու գողորթեն վար հրել, քարեքին գաթողոսի գողմե խմբագրված կանոնակրություն մնե, որ ցեվո մգխել է բոլոր քաղուտներու դեղական իրավունքները։ Քարեքին գաթողոս իրքով հավաքած է նաեւ անողնահար շարք մարդիկ, որոնց մեծամասնությունը եկեղեցականներ, որոնք կգազմեն քերակույն հոգևոր խորհրդի միասնությունը, որոնք որոշումներ կառնեն զանազան քաղուտները ներս գադարվելի քորձերու նկատմամբ կամ եկեղեցականներու նկատմամբ։ Ինչպես գրնա լալվոր, անվավեր խորհուրդը որոշում առնե, և քարեքին գաթողոս այդ անվավեր որոշումը վավերացնե։ Ուրեմն եկեղեցու կանոնատությունը, որ մենք գճանշնանք բազմաթիվ սպիրկահայեր եւ Հայաստան, ասենք Հայաստանի եւ նախկին Սովետի տարածքին քիդագից հայեր,
Կանոնատունը գնդկրգե մարդկային իրավունքներ, այսին աշխարհականներ, հայ արաքելական եկեղեցի ներս ժողովրդավարական իրավունքներով գարաշնորթվին եւ հայ արաքելական եկեղեցին ժողովրդավարական համագարքով գղեկավարվի ոչ թե միաբեդության համագարքով, ինչպես որ Քարեքին II-ը գործե իրականացնել։ Բարոն Մխիթարյանին փածադությունը այս մասին շատ կարևոր է, ուրեմն ինչպես որ քիչ առաջ ինքը գփածադրեր, Ֆրանսայությունը արդեն երկար ժամանակի վեր գարաշնորթվի ժողովրդավարական սահմանատությամբ եկեղեցիներս։ Իսկ ինչ կփորձե անել Քարեքին II-ը իր խունտայով, իր մեխսագիցներով, այդ կանոնատությունը չեղյալ համարել, որ վավերացված կանոնատություն է, սահմանատություն է, իսկ ադոր փոխարենը բարդացրել այնպիսի սահմանատությունը, որ ոչ մեկ դեսագի ժողովրդավարական իրավունք կուտա աշխարհական անդամներուն, հայ եկեղեցիներս, ուրեմն մեկ խոսքով թալանելու և իրեն ուզածին պես իր ասենք կլանի, ասենք դրամատության տակ ուզած ցևովնին ղեկավարելու, գողոպտելու, սխալ ցևով ասենք վարչություն առաջտանելու համար, ազատություն ստեղծելու իրեն համար։ Մեկ խոսքով հայ արաքելական եկեղեցին Քարեքին II-ը գործե վերադարձնել միջնադարյան քարանցավային քողաբեդության։ Իսկ 21-րդ դարու հայությունը իբադիվ իրենց ամենտեղ զարթոնք կապրի։ Եվ ադոր համար է, որ ասենք արեմդյան միացյալ նահանգներու մեջ, երբ Քարեքին II-ի գլանագից Հովնան արքեպիսկոպոս Տերտերյան ելնելով Քարեքին II-ի դրամատություններեն և անշուշտ իր դրամատություններեն, սկսավ հաշվի արդարի ենթարկել այն նվիրյալ հոգևորականները, որոնք մաս չէին կազմել Քարեքին II-ի, Հովնան Տերտերյանի և Եզրասի մաֆիային, և սկսավ անոնց անարդար գերբով պաշտոնազրկել և իր լիազորություններու սահմանեն անթին քնած, և անոնց փոխարենը սկսավ առաջ քշել այնպիսի դարեր, որոնք այդ քողաբեդության մաս կգազմեն, և անոնց օրինակներեն, ամենավառ օրինակներեն Մանուկ քահանա Մարկարյանն է, որ Հոլիվուդի Սուրբ Հովաննու Գարաբեդ եկեղեցվո դիկտատորը գոչած ինքը, և անշուշտ իրեն հետ մեղսագիծ ունենալով այնպիսի աշխարհական գորումփացված մարդիկ, և որոնց գարկին Սարկիս Դեր Սարկիսյան և ուրիշներ։ Ուրեմն այս բարունակի մեջը, որ մենք պետք է դիտենք այս վերջին զարգացումները, շարունակենք լսել Բարոն Մխիթարյանին։ Ավենաբեդին հետ մեր խոսակցության ընթացքին ընդվզումը երթալով ավելի խորացավ և բորդկումը սաստկացավ, որովհետև չեր գրնար հասկնալ, որ ինչպես գրնար լալ Գատողոսը իր գանքը բարդատրելու համար քաղութին գսե, որ գան իմ կանոնակությունս կընդունիք և գամ ձեզի քահանա չեմ դար, և ինձ մեկը խնդրեր, որ ինչ ձևով կարելի է եկեղեցական ապահովել, ասի որ թիմեցեք Երուսաղեմ, նկատի ունենալով որ մանավանդ արեմդահայ լեզվին քաչազանոթ մեկը ուզեք, թշպախտապարսավ թիմեցինք, և Նուրհան Բադրիար կսավ հայ եկեղեցին արդեն դակնաբի մեջ է, չեն գուզեր հարցը խորացնեն։ Լավսի Արամ Գատողոսին թիմեցեք, Կիրիգո Գատողոսյան, հոնալ թիմեցինք և հոնալ մերժվեցանք։ Ամիջապես երկրորդ ծանոթը, որ իր գողքին գակնաձերսավ, բոլիսալ թիմեցինք Արամ Աթեշյանին, նույն ձևով մերժվեցանք։ Գարձեսսավ մեր լուծումը պիտի ելա Գաթողիկե հոգևորական մկտել, ի վերջո բադարակները դարբեր չեն ասավ, մեր ժողովուրդը սիրով միդունտունի, որ Գաթողիկե հայր մկա և հոգևոր սնունդ մատակարար է մեր քաղուտին, գրնակ երևակայել սիրելիներ, որ ժողովուրդը ինչ դակնաբի մեջ է և այդ դակնաբը մեղմացնող չգա,
որովհետև գղերաբեդությունը գործե ինքզին կբարդատրել հոս ալևս մորցած ենք որ այդ քաղուտին ոտքի գանգնեցնողը հայ եկեղեցին եղած է դարիներու թարերու ընթացքին այսօր մեկը չկա նաև պատմեց քիչ մը ինձ զարմանալի թվեց որ նամակով մը ներգայացած են հայաստանյան տեսպանադան հայկական տեսպանադան Եվ խնդրած եմ, որ այդ նամակը փոխանցվի Վարչապետ Փաշինյանին։ Գրնակ երևակայել, որ դեսպանատունը մերժած է իրենց խնդրանքը։ Եվ հետևաբար, ասած է, որ մենք այս քորձերու մեջ չենք խառնվիր։ Չհասկացանք, որ այդ դեսպանատունը ինչու համար է, եւ հայ ժողովուրդը գգանկնի թեմանթիման արեղ զվածիմը որուն լուծումը չեն գրնար գտնել։ Ուրեմն Հայաստանի քաղաքացին իրավունք ունի իր իրավունքները հայաստանյաց արաքելական եկեղեցին ներս վերագանքնելու առաջադրանքով թափանալու քարեկի երկրորդին եւ իր մաֆիային թեմը, որբեսի ինչպես որ ազատ աշխարհի մեջ հայ աշխարհականները իրենց դեմոկրատական ժողովրդավարական իրավունքները ունին, Նույնպես եւ Հայաստանի եւ նախկին Սովետի տարածքի մեջ սկսած Ռուսաստանեն միջև Ուկրաինա միջև այլ արևելյան Եվրոպայի նախկին ասենք սովետական աստեյության զիրենես կորձող համայնքներն են հայ աշխարհական մարդը եկեղեցին դեր դիրագանը ըլալու իրավունքները վերագանքնե եւ ինչպես որ ազատ աշխարհի մեջ Արևմտյան թեմենը սկսյալ, արևելյան թեմենը սկսյալ, Ֆրանսայի մեջ ինչպես որ անդեր իսկապես որ հոյակապ պայքար գտանին քարեքին երկրորդին թեմ, պաշտպանելու համար ժողովրդավարական համագարկը, նույնպես եւ հիմա արդեն միացած է Բուլգարիայությունը, ուրեմն Հայաստանի քաղաքացին, քանի որ ինքը ծնունդով արդեն շատերը գմգրդվին հայաստանյաց արաքելական եկեղեցիներ, նույնիսկ բոլշևիկյան ռեժիմի ժամանակ անոնք նովին կորձով են արդեն հայաստանյաց արաքելական եկեղեցվո անդամներ եւ որպես այդպիսին իրենք իրավունք ունին թափանալու քարեքին երկրորդին թեմը որպեսի քարեքին երկրորդը բարդության մատնվի pedagan pedutyan tadaranen ners որովհետեւ հայաստանի pedutyunը բանանային pedutyun չլալով իրավունք ունի իր քաղաքացիներուն իրավունքները պաշտպանելու լիազորված է իր քաղաքացիներուն իրավունքները պաշտպանելու ինչպես որ ամերիկայի մեջ մանամանդ ասենք գաթուի եսվո բարակային եւ որ մենք ականադեսներ եղանք բազմաթիվ երեխաներու բզման արթիվ եղած չարակորձություններուն ամերիկայի պետությունը իր թադարաններով իր քաղաքացիներուն իրավունքները պաշտպանեց Ինչպես եւ Արեմդյան թեմի մեջը Հովնան Դերդերյանը ուզեց գողոբդել հայ բարերարներուն Ալավջյան Քեյթրինգի արթիվ Բարոն Հարութ Աղասարքիսյանին եւ Հարութ Ալավջյանին Հալաջյանին ուրեմն ամերիկյան թադարանը իր քաղաքացին իրավունքները պաշտպանեց եւ այնտեղը Հովնան arczepiskopos Դերդերյանը քարեկին երկրորդի ուրեմն մեղսագիցը բարդության մատնվեցան ուրեմն նույնը նին դրամապանությունը գաշխատի Եվրոպայի մեջ, նույնպես եւ պետք է աշխատի Հայաստանի մեջը։ Ուրեմն մենք պետք է զորակցենք մեկս մյուսին, որովհետեւ ոչ մեկ դեղ հայ անհատը չլա զոհը, նորակույն զոհը ջորդադիրության, կողաբեդության եւ ամեն դեսագի սանցարցակ նեխվածության եւ Խծբույտյան նեպոտիզմին Բարոն Չապարյան ես պիտի ուզեի դարբեր ձևով մոդենալ հարցին Դագավին Հայաստանը չի ասած այդ փարցունքին որ միջամտե ինչպես որ դուք նշեցիք ամերիկյան կառավարությունը միջամտեց ինչպես նաև եվրոպական գարկնի երկիներու մեջ նման թադեր փածվեցան բայց գուկա ժամանակը երբ սպիրկը գարթնա հաջորդ ասկային եկեղեցական ընդհանուր ժողովի արիտով իր իրավունքը գբաշխանե
եւ գբարդաթրե որ այս գաթողոսը թատրի իր գամքը բարդաթրել է մանավանդ ըսպիրկի փոլոր դարածքին որուն օրինակներն են Նիսը Ժնևը Բուլգարիան Լատվիան Լիտվանիան այս հայդարագության պետք է վերջ տրվի որովհետեւ մենք կհավատանք որ հայ եկեղեցին զորավորակույն գրվանն է հայության ինքնությունը բահելու բահած է անցյալին եւ դակավին միլի բահե մենք թեմ չենք եկեղեցին մենք եկեղեցին պաշտպանողն ենք մենք թեմ ենք այն եկեղեցականներուն որոնք կչարաշահեն հայ եկեղեցին եւ իրենց եկեղեցական գարկերը թշպախտապար Շատ ողջունելի է Բարոն Մխիթարյանին առաջադրանքը, որ իրականության մեջ բոլորիս էլ առաջադրանքն է, եւ ուրախալին այն է, որ հայությունը ամենուրեք զարթոնք կապրի, եւ ամենուրեք իր իրավունքներուն դերը գտարնա, եւ այսպես գարելի չէ շարնագել եւ ծերնաձալ մնալ, գսե հայ ժողովուրդը ամենուրեք։ Ես անսնաբես լավադես եմ Եվ իբադիվ մեր զարթոնք աբրող եւ մարդունակ թարցող իրենց հավատքին դերը եղող աշխարհի հայության պետք է ասել որ մեր աբական ավելի հուսալի զորասյուներու վրա թրվելու ընթացքի մեջ է եւ ադբեսալ պետք է շարնագենք որբեսի մեր ներքին մագապույզները թակրաժահրային ուրեմն կորոնավիրուսային նկարակրի դեր դարերը ամենուրեք Եվ Հայաստանից արաքելական եկեղեցին, եւ Սպյուրքի, եւ Հայաստանի ազգային գարուսներեն թուրս շբրդվին։ Ցտեսություն։